STR ակումբը համավարակով պայմանավորված երկարատև դադարից հետո վերսկսում է միջոցառումների շարքը։ Մարտի 8 Արտաշատի Մայրուղի Արարատ Ֆուտսի ավտոկայանատեղի ժամը 12-ին կանանց միամսյակին նվիրված ավտոմրցույթ Դրիֆթ։ Drive Extreme Շարժիչների հզոր աշխատանք, այլ ողանիվներ և իհարկե միմյանց չզիջող մեքենաների շքերթ։ Իսկ այս ամենի հեռուստատեսային լուսաբանումը Ավտոդրայվ հաղորդաշարում միայն կենտրոնի եթերում։ Տեղեկությունների համար զանգահարել 093 500 080